Մեր ժամանակներում անհնար է կյանքը պատկերացնել առանց հեռախոս։ Վիրտուալ աշխարից կտրված, բայց մեր աղջիկները ապացուցեցին հակառակը։ Եթե դու սիրում ես այն ինչ որ ունես, ու եթե դու շնորհակալ ես դրա համար այն ինչ որ ունես, լավագույնը գալիս է քո համար։ Դա ես ձեզ խորհուրդ եմ տալիս, որ սիրեք ձեզ, շնորհակալ լինեք ձեր արդյունքների համար անպայման ու գրանցեք ամենը լավ։ Հիմա դուք քվեարկելու եք։ Երդեմ։ Հենց հիմա։ Հա։ Չէ, ես չեմ քվեարկում։ Ես հիմա ո՞րն էր լավ, իմ համար էսի վատն էր։ Լավ եմ, պարապմունքը արդեն սովորել եմ։ Մերի։ Սկսեցի։